Եվրախորհրդի բարձրամբիոնից Արցախի մարդու իրավունքների պաշտպանը հիշեցրել է ամենակարևորի մասին. Մարդու իրավունքները համընդհանուր են, անկախ պետության կարգավիճակից։ Բեգլարյանը սա լավ գիտի, միջազգային հռչակագրերում տասնյակ տարբեր փաստաթղթերում ամրագրված է, բայց պնդում է, Արցախում հակառակն են զգում։ Իրականում չճանաչված պետությունների բնակիչները մեկուսացած են միջազգային հանրությունից, մեկուսացած են մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմներին մուտք ունենալուց և նաև միջազգային ծրագրերում ընդգրկված լինելու հնարավորություններից։ Ազդեցությունն Արցախում ուղիղ են զգում։ Պետական մարմինները միջազգային փորձին առնչվելու հնարավորություն չունեն, միջազգային պարտականություններ չեն ստանձնում, Արցախի բուհերի դիպլոմներն ու քաղաքացիական կացության ակտերի գրանցումները այլ երկրներ չեն ճանաչում։ Արդյունքում արդեն մենք մնում ենք մենակ, նույնիսկ եթե քաղաքական կամքը գոյություն է ունենում։ Իսկ ամենակարևոր խնդիրն Արցախում մնում է կյանքի իրավունքի իրացումը։ Մարդու իրավունքների պաշտպանը Եվրախորհրդում խոսել է ապրիլյան պատերազմում զոհված խաղաղ բնակիչների, զոհված ու վիրավորված երեխաների ու ծերերի դեպքերի մասին։ Բոլորը ներկայացրել եմ, բայց խնդիր չէի դրել միայն Ադրբեջանի կատարած իրավախախտումներին անդրադառնալ։ Մեզ համար կարևոր է միջազգային հանրության հետ խոսելիս պարզ խոսել, ուղիղ տեքստով խոսել և խոսել ամբողջ մասշտաբի մասին, և տեղական խնդիրների մասին, և տարածաշրջանային, և միջազգային։ Արտակ Բեգլարյանի ելույթը ուղեկցվում էր ադրբեջանական սադրանքներով, նրանք քաղաքական պաստառներով փորձել են լրացնել Արցախի մարդու իրավունքների պաշտպանին, չեն կարողացել։ Բեգլարյանը ԵԽԽՎ-ում իր գլխավոր ձեռքբերումը համարում է այն, որ եվրոպացի պատվիրակներն ընկալեցին իր ելույթը, սպասում է համագործակցության։ Գանե Բալայան, Աշոտ Մնոյան, Հայլուր։